ժողովի նիստին ներկայանալու մասին։ Ծանուցվածն արդյոք չներկայացված անձինք Վարշավայով, ինչպես նաև տեղեկություններ հաղորդել նրանց բացակայության պատճառների մասին։ Ներկայացել են հայցվող Գայանե Գևորգյանի ներկայացուցիչներ Էդգար Հակոբյանը, Հայկուց Հակոբյանի ծերտակյան պարտնես փաստաբանական գրասենյակում, որպես փաստաբան, գործունեության զգայ Հուսիսյան Բողոտա, Իլրես, դատարանի ներկայացնում Լիա Զորագիրը և հայցվող ներկայացուցիչ Էդգար Հակոբյանը։ Նշեցի, որ փաստաբանական համայնքը իրականում այսօր ուտեստով ամենակայացած մասնակցողներից մեկն է և փաստաբանական պալատն է իր ներքին, ամեն ինչ արել է փաստաբանների մասնագիտական շահերը պաշտպանել ու կերպով ներկայացնելու համար և այսօր կարող եմ ասել, որ այդ է ներկայացնում դրճագույն դերակատարում ստանձնելու Հայաստանի Հանրապետությունում արդյունավետների և հիմնարարազատությունների պաշտպանության և երաշխավորման ուղղությամբ։